50 մետր բարձրությունից գոլֆ։ Այո, այո, ես ու ընկերներս գնացել էինք շենքի տանիքի վրա գոլֆ խաղալու եւ իրար դեմ մրցելու։ Սա դեռ իմ Լոս Անջելեսյան առօրյայի ընդամենը մեկ զբաղմունքներից մեկն էր։ Շատերդ էիք հարցնում, Կարո, ինչերով ես զբաղվում քո սովորական օրվա ընթացքում։ Այդ իսկ պատճառով այսօր դու տեսնելու ես, թե ինչպես է անցնում իմ սովորական օրը Լոս Անջելեսում եւ ինչեր եմ անում իմ առօրյա օրվա ընթացքում։ Բարի լույս, ես քիչ առաջ եմ արթնացել, որոշեցի, որ այսօր պետք է նկարեմ սենց վլոգ, որտեղ ուղղակի ցույց եմ տալու իմ առօրյան։ Ամենաառաջինը մահճակալն ենք հավաքում։ Ի դեպ, ես սովորություն չունեմ մահճակալ հավաքելու, բայց այս վերջին մի ամիսը իմ համար սովորություն եմ դարձրել, որ անպայման մինչև սենյակից դուրս գալը պետք է մահճակալս հավաքած լինի։ Այժմ ձեզ ցույց կտամ տեսախցիկի հետևում ինչ է գտնվում։ Սա սենյակից թափած հատվածն է, որը ուղղակի ահավոր է։ Այս տեսքն է ունենում սենյակը, երբ ընդամենը, ժողովուրդ, ընդամենը 3 օր չես հավաքում։ Դրա համար ինչ կանեմ այսօր ես, կսկսեմ ծալել իմ շորերը, որպեսզի փնթի տպավորություն ձեզ մոտ չթողեմ։ Երբ խառը նկարահանումներ եմ ունենում, ժամանակս չի երիքում ու այս տեսքին է վերածվում սենյակը շատ կարճ ժամանակում։ Տեսնում եք, քանի հատ կա կապույտ հավատաքեզ շապիկից։ Ի դեպ, հավատաքեզ ապրանքանիշի բոլոր պրոդուկտները կարող եք գտնել Զանգակ գրատներից եւ իրենց օնլայն վեբ կայքից, որի լինկը նկարագրությունների բաժնում եմ թողնում։ Կարող եք կամ օնլայն պատվիրել, կամ այցելել Զանգակ։ Ռաֆոն է զանգում։ Հա ջան։ Ինչ կա։ Հեչ, դու ասա, ինչ ես անում։ 2 րոպեից հասնում եմ, ստուդիայում ես։ Չէ, տունն եմ, արի տուն։ Ինչպես հասկացաք, Ռաֆոն էլ այս է հասնում։ Խնդրում եմ, գլխարկներիս քանակը նայեք։ Այո, առանց գլխարկների ես կյանք չունեմ։ Գնանք տեսնենք ընտանիքիս անդամները ինչ են անում։ Ողջույն, մայրիկ։ Մամաս, ինչպես տեսնում եք, գործ է անում։ Այս սենց պաների տախտակներ այժմ պատրաստելու, ճիշտ եմ հասկացել, հա։ Ահա, ճիշտ ես։ Ինչ կա օգնելու, ասա, տղե տանի։ Մի րոպե, էլի Կարո։ Հələ ստեղ նայեք, հələ, հələ, վաու, մայրիկ։ Հիմա այսպես կպոկեմ այս խաղողից եւ Մի հատ կրթոցս գա։ Ահա։ Գնանք ստուդիա։ Այս սենց տնից դուրս ենք գալիս ու ստուդիաս այ այնտեղ է գտնվում։ Ահան, էս էլ ստուդիան, էս ինչ թափած վիճակ է։ Երեկ մինչև լուսադեմ 6 գործ էի անում ու այնքան եմ հոգնել, այսպես թափած թողել, գնացել քնել եմ։ Երեկ այս պատի վրա ձեր շատ սիրելի շորթերն էինք նկարում։ Հոգ չէ, այդ սխալը հիմա կուղենք, մի քիչ կարգի կբերենք ստուդիան։ Ի դեպ, օգտակարոյի ստեղծման ողջ պրոցեսը նկարել եմ այս խոհանոցում եւ ինչպես կարող եք տեսնել, մինչև հիմա այստեղ մնացել է այս ապակյա տարաները, խնդրեմ։ Իսկ դու արդեն հասցրել ես փորձել իմ նոր բնական հյութերը, որը կոչվում է Օգտակարո։ Այո, օգտակարոները արդեն հասանելի է Հայաստանի գրեթե բոլոր խանութներում 4 տարբեր համերով՝ խնձոր, մանգո, մուլտիֆրուտ եւ նարինջ։ Եթե արդեն հասցրել ես վայրել, ապա մեկնաբանություններում գրիր, թե որն է քո ամենասիրելի համը դարձել։ Արդեն քանի տարի է ասում եք՝ Կարո բնական հյութեր հանի, Կարո հանի բնական հյութեր ու վերջապես հավատս չի գալիս, որ այդ օրը եկավ, որ ես ունեցա իմ բնական հյութերը։ Մի հատ թիչին խնդրում եմ նայեք, իմ ստուդիայի նոր ընկերն է։ Մի հատ արագ հավաքում ենք։ Ստուդիայում աջ ու ձախ հավատաքեզի շապիկներն է։ Ի դեպ, սա էլ է իմ նոր ընկերը, ծանոթացեք։ Եթե դիտել ես SpongeBob-ը, ապա իրեն կճանաչես, SpongeBob-ի ընտանի կենդանին է։ Սա երեկ եմ գնել ու չէի հասցրել ավելացնել իմ կոլեկցիային, դրա համար կարծում եմ արժի այ այստեղ դնել։ Նոր բան ավելացրեցին կոլեկցիային, էլի աջ ու ձախ գլխարկներ։ Էսքան բան։ Ստուդիայիս էս մի հատվածում տեխնիկական մասն է, որտեղ ինչպես կարող եք տեսնել, ինչքան տեխնիկայի ու տեսախցիկի հետ կապված բաներ կա։ Այս անկյունում եմ պահում, որ չխառնվի իրար ու չկորի։ Հեռախոսով է խոսում։ Այսօր ինչ ուզես անում ենք։ Այսօր սենց գիտես ինչ օր է, chill օր է։ Այսօր կայֆավատ ենք լինում։ Այսօր չենք աշխատում, ինչ կուզես անենք, ուր կուզես գնանք։ Գնանք բալետ նայենք։ Գնանք, Ռաֆ, ստես եթե բալետ կա, լուրջ գնանք։ Չկա։ Մի հատ պապայիս թորին նայ, հա, այդքան գոլֆ խաղանք, բայց գիշեր է էդի։ Նայ, 5-րդ հարկից գոլֆ է խաղում։ Գնանք սենց դուրսը ինչ որ մի հատ սիրուն տեղ մի բան խմենք, գնանք շոփինգ անենք։ Գնանք Էդոյինը վերցնենք։ Գնանք Էդոյինը։ Գնանք Էդոյինը վերցնենք, ահա։ Դե արի, արի հելնենք, տնից հասկանանք։ Արի, Արի։ Հասանք փոքրիկ Նաոմիենց տուն։ Բարև Նաոմի, բարև։ Ես քեզ տեսնում եմ, ես քեզ տեսնում Այժմ մենք ինչ ենք անում։ Փորձարկում։ Փորձարկում, այո։ Նաոմին այսենց ինչ-որ խաղալիք ունի, որը բացում ենք։ Հիմա եկավ փչելու ժամանակը։ Տեսար։ Լավ էր։ Հա, ինչ համով հոտ ա։ Ահա, այ տենց։ Հələ։ Արա։ Վաու, Ռաֆայել։ Եկա մի հատ գնամ նայեմ էլի։ Էդոն եկավ, Էդոն եկավ Նաոմի։ Էդո, տոլմա ենք ուտելու, հեսա տոլմա, Անջան, շնորհակալ ենք։ Ախ, մեր սրտի ուտելիքն է սարքել, հասկանում ես։ Ես գժվում եմ սրա համար։ Հիմա փորձում եմ ու անկեղծ կասեմ, Աննա համով է սարքել, թե ոչ։ Հիմա տեսնենք։ Ուխայ։ Լրիվ իմ չափով է, չէ՞, իմ համար է նախատեսված։ Այստեղ տեսնում ենք, որ տունը գործող է, այսինքն տան մեջ աշխուժություն կա, կինը պատրաստում է, հա, ինչ որ աշխատող տուն կա, բայց այս կտուրի հատվածում Էս ի՞նչ է գրած Նաոմի։ Նաոմի։ կար անուն, բայց բառախաղով, այո, անուն կա ժա պետ տեսուչ։ Պետ։ Ուղական, սեռական, տրական, դրացիական, վավերագրական։ Այ այսպես մեր դպրոցի դասերն ա անցել։ Այսպես մենք գնացել ենք դպրոց։ Իսկ դու գնալու ես դպրոց։ Ասում ա չէ։ Իսկապես շատ լավ դասատու կլինեիր։ Ապրես, ապրես։ Հպարտ եմ, հպարտ եմ։ Ինչպես է Նաոմին իր մայրիկին լարում։ Վերցրու։ Վերցրու, դե արի վերցրու, ալ։ No։ Ջրվա, օրա ջրվա։ Ջրի արա կամերան ձերս։ Մի արեք արա կամերան ջուր ալնում։ Ես հեչ կամերան խի։ Կամերաս։ Ու մի արա։ Մի արա էլի ջրվա։ Մի արա, արա, չեմ կարող գնամ ընդ։ Մեր վարսը հարդար։ Ֆիանան եմ ասում։ Բայ Նաոմի, հաջող։ Ժամը 7:44 է, արդեն աչքերիցս կարող եք հասկանալ, որ քունը սկսել է տանել, բայց դա կապ չունի։ Դեռ նոր է մեր համար օրը սկսվում, գնում ենք գոլֆ խաղալու։ Կարոն շատ վատ մարդ է։ Արա խի եմ վատ մարդ։ Որովհետև ներվերներիս վրա ազդում ես։ Արա խի եմ ազդում ներվերներից։ Որովհետև մենակ քո մասին ես մտածում։ Դու գիտես աշխարհը քո շուրջ է պտտվում։ Հələ սրա երկուսին նայեք, է։ Ինչ ձև եք արա ձեզ պահում։ Տես դեմք չանես, արա։ Դոշնի պահի քեզ։ Ինձ սրանից է պետք։ 2 օրից գալիս եմ Հայաստան ու պետք է իմ սիրած օճառներից ու շամպուններից գնեմ, քանի որ Հայաստանում սրանցից չկա ու ես միայն սրանցով եմ լողանում։ Հիգիենայի պարագաները վերցրած է, 2 օրից գալիս եմ Հայաստան։ Ուրախ եմ քո համար։ 2 օր։ Հպարտ եմ այդ քայլովդ։ Հայ ազգին պետք ես։ Այո, համաձայն եմ։ Հայորդի ես ու քո քաջությամբ պետք է շենացնես մեր երկիրը։ Նայեք, նայեք, մի հատ զիբիլ վերցրեք, մի հատ զիբիլ վերցրեք, խմեք։ Մեծ կոլաները։ Ինչ կոլա է այդ։ Օկտակարո արդեն կա։ Ինչ կոլա է թե կա արդեն օկտակարո։ 163 դոլար հիգիենայի պարագաների համար։ Այո, հիգիենայի պարագաները պետք է լինեն որակով, դրա համար էլ սենց թանկ էր։ Գնացինք գոլֆ խաղալու։ Վաու։ Мы здесь, мы здесь. Привет. Онцек. Привет, Сируш. Как ты? Все у тебя хорошо, да? Дела там, да? Մենք արդեն այստեղ ենք, Top Golf, ահա այսպես է կոչվում այս տեղը։ Բարձրանալու ենք վերև մոտավորապես 5-րդ հարկից։ Գոլֆ խաղանք եւ տեսնենք, թե ով է ամենալավը։ Չենք խաղալու։ Հա, գոլֆ ենք խաղալու։ Մենք հիմա գոլֆ ենք խաղալու, հա։ Մենք եկել ենք յոյո խաղանք։ Վայ, շատ հումորովն ես քուրս։ Վաու։ Առաջին անգամ եմ ստեղ, շատ-շատ եմ լսել այս տեղի մասին։ Բավականին պոպուլյար է Լոս Անջելեսում։ Մարդիկ գալիս են ու իրենց գոլֆ խաղալու ուժերը այստեղ են փորձում։ Say hi to my YouTube channel. Hi. Սիրուշը Подмосковьеից է։ Она родился там, она там живёт. Скончался в Подмосковье. Да, Подмосковью. Անգլերեն, ռուսերեն, հայերեն խզարում եմ։ Ուրեմն ձեզ ցույց եմ տալիս այս վայրը։ Ուրեմն սենց կանգնելու ենք եւ այսպես գոլֆ խաղանք։ Ով կարողացավ գոլֆի գնդակը ամենահեռուն նետել, նա էլ հաղթելու է։ Տեսնենք ինչա մեզ սպասվում այսօր։ Wow, oh my God, you guys. So he was just saying that Հայերեն, հայերեն, քուրս, հայերեն։ Like you guys, we're gonna today we're gonna see whoever can Աստված իմ, խնդրում եմ, ներքևը նայեք ինչքան գոլֆի սպիտակ շար կա։ Գնացինք։ Հիմա այս մարդը կսովորացնի առաջին անգամվա համար։ Okay. Your thumb, you're Yeah. gonna grip it. Ահա։ Okay, thank you. Սովորեցինք։ Հիմա կյանքումս առաջին անգամ գոլֆ եմ խաղալու։ Արա։ Արա չի լինում, արա։ Շատ դժվար է, մի վայրկյան։ Արա, էսա նայեք, չգիտեմ լավ էր թե չէ, էսա 10230 միավոր հավաքեցի, դեռ 4 հատ էլ ունեմ։ Գնացինք, էս մեկը լավ է ալնելու ավելի։ Ուր գնաց։ Էսա։ Պատկերացնում եք, դաշտը սենսորներ ունի, որ կոնկրետ ցույց է տալի, թե գնդակը որտեղ է գնում ու հասնում։ Հաջորդը ուր գնաց։ Օ, այս անգամ բարձր գցեցի։ 25000 միավոր արդեն։ Չգիտեմ սա լավ է թե չէ, բայց այս մեկը ամենալավը խփեցի։ Շատ վատ էր այս մեկը, ահավոր էր։ Վերջինը սա, տեսնենք։ Ուր է։ Գնացինք։ Այս ինչ վատ խփեցի։ Վերջին ամենավատն էր։ Ընդհանուր 33000 միավոր։ Սիրուշ, արի դու ես։ Ահա, այո, օրը 9900 միավոր, նայ։ Ընտիր է։ Մալադեց։ Ինչպես տեսնում եք, Սիրուշը ինձ անցավ պոինտներով, հերթը Ռաֆոյինն է։ Ռաֆս, քեզ տենանք հələ խզարի սաղիս անցի, գնաց։ Օրա, օրա 27000 հասար, 27000։ Ռաֆո, Ռաֆո։ Հեն, ուր գնաց։ Խնդում ա այդոն վրետ։ Վատ չէր, ես քեզ ասեմ, վատ չէր։ Կյանք, ես վերջն եմ, գիտես։ Տրամադրվի, վերջինը տա։ Ընդհանուր թվով 39600։ Վատ չի, մալադեց։ Ուտելիքը եկավ։ Փորձում ենք տեղի ուտելիքը ու անկեղծ ասեմ, համով ա թե ոչ։ Թաթախում ենք, գնացինք։ Եվ այստեղ ունենք այսենց փոքրիկ բուրգերներ, որի վրա կլցնեմ այս սոուսից։ Ներսում կդնենք թթու վարունգ։ Գնացինք։ Շատ համով էր բուրգերը։ 10-ից 1 այս հացը, 10-ից 5 այս պանիրը, այսքանը։ Հերթը Լիաննային ա, տեսնենք Լիաննան ոնց է խաղալու։ Եվ Օրա, Լիանան արդեն 30000-ը մի հատ էլ դեռ ունի։ Դավայ, դավայ, դավայ։ Է, կենտրոնացի։ Չի լինում։ Չի լինում, չկա, քեզ տենամ։ Այո, Լիաննա երկրորդ հորիզոնականում է արդեն 41300, ապրես։ Վաու, Լիաննա։ Էդս 10000 հենց առաջինից։ Այս մեկը ավելի եմ խփելու։ Դավայ, էդ։ Էդո խզարում է։ Ինչ հեռու գնաց։ Արդեն 23000։ Հիմա այս ավելի հեռու եմ խփելու։ Որեսի լավ խփեց։ Վերջինը տա էդ։ 48600, սաղի անցավ էդո։ Գնացինք, տեսնենք այս անգամ ինչա սպասվում։ Օրա, էն ուր գնաց։ Լավ հեռու գնաց, բայց ծուռ էր։ Հաջորդը։ Եվ մենակ ես մի խփածս 11000։ Զեց։ Տեսնենք վերջում թիվս ինչքան կհասնի։ Օրա, էն ուր գնաց։ Նորմալ խփեցի ասենք։ Լավ հեռու եմ խփում, ինչա մի քիչ ծուռ է, ամենակիչ պոինտները ինձ ա տալի։ Ապուշություն։ Էս մեկը նորմալ պետք է լինի, ձև չկա։ Օրա, մենակ էս մեկը 22600։ Թիվս էլ ուր ելավ։ Ընդհանուր թիվս 78000։ Առաջատարն եմ։ Տեսնենք Սիրուշը ինչ կանի։ 127000։ Առաջատարն է դեռ։ Ռաֆս 73120 Ռաֆոն հասավ։ Լավն էր Լիաննա, լավն էր։ 92800 Լիաննան հասավ։ Վաու, Լիաննա։ Էդոն հասավ 87000։ Մալադեց էդ։ Եվ ուշադրություն, մեր այսօրվա հաղթողն է, պատրաստ եք։ Սիրուշը, Սիրուշ։ Սիրուշ, շնորհավոր, Սիրուշ ջան։ Ոնց էր էս տեղը, ինչքան են գնահատում։ 10-ից 10։ 10-ից 10 միանշանակ։ Այո, ուղղակի հիանալի անցավ։ Հոպ, հոպ, հոպ։ Հոպ։ Վաու։ Հոպ, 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 հոպ։ Ախ, զզվելի երգեր եք լսում, արա, անճաշակներ։ Նորմալ հայկական դրեք։ Վերջ, վերջ, երեխաներ։ Գնացինք, գնացինք ցվրվանք տներով։ Եթե ինչ գիշերվա ժամը 1:24 է ու դրսում սենց ակտիվություն է։ Մի խոսքով անիմաստ որոշել ենք գիշերով մի հատ էլ գանք ստեղով պտտվենք, բայց այս գիշերային կյանքը ընդհանրապես մեր համար չի եւ մենք ուղղակի կգնանք տուն։ Սա վլոգի երկրորդ օրն է։ Այժմ եկեք մտնենք Apple եւ գնենք նոր համակարգիչ։ Քանի որ վաղը չէ մյուս օրը գալիս եմ Հայաստան, իմ թիմակիցներից մեկին պետք է համակարգիչ գնեմ ու տանեմ։ Եկեք գնանք ներս։ Մենք Apple-ում ենք, սա նոր MacBook-ներն է, օ, բայց սիրուն է։ Այն համակարգիչը, որը որ մեզ պետք էր, այստեղ չկա, ասում են դա այնքան հզոր համակարգիչ է, որ պետք է օնլայն պատվիրեիք։ Դրա համար հիմա զանգում ենք Հայաստան ու քնից հանենք Ֆելոյին։ Համակարգիչ չկար, դուրս ենք գալիս տեղից, ուրիշ լիքը խանութներ ունենք դեռ մտնելու։ Ինձ ամառային մի քիչ մայք է պետք։ Հերթով եկեք փորձենք տեսնենք։ Հա, ոնց է։ Հա, սիրուն է։ Լուրջ։ Էս ոնց է։ Հա? Սենց։ Էս ոնց է, Ռաֆ։ Հա, կարծում եմ որ արդյոք իրավ կլինի։ Հա, ոնց է։ Էս մեկին ինչ կասես։ Կլասիկոտ է, սենց շատ սառոչկա է։ Շնորհակալություն։ Չէ, չէ, գեշ է։ Այստեղ շատ հետաքրքիր սիստեմ են կառուցել, ընդամենը դնում ես սրա մեջ եւ խնդրեմ, ընդամենը այստեղ դնելով ինքը հասկանում է, թե որ շորերն ես վերցրել։ Հաջորդն էլ դնում ենք, խնդրեմ, ավելացավ։ Ընդհանուր արժեցավ 348 դոլար։ Էլ ընդհանրապես աշխատողի կարիք չկա։ Միայնակ անում ես գնումներդ ու դուրս ես գալիս։ Ես արդեն գալիս եմ Հայաստան ու մենակ չեմ գալիս, հələ ով է հետս գալի Հայաստան։ Գնում ենք Հայաստան, գնում ենք օգտակարող խմենք իրար հետ։ Նաոմին դեռ չգիտի օգտակարողները ինչ է, բայց շուտով կիմանա։ Ես արդեն գտնվում եմ Հայաստանում եւ մոտակա 1.5 ամիսը այստեղ եմ լինելու, դա նշանակում է, որ Հայաստանից սպասեք պայթեցնող YouTube-յան վիդեոների։ Գնացեք հետևեք Instagram-ից, որպեսզի բաց չթողնեք նորությունները։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ օրը։ Ցտեսություն։ Ձեռքերը վեր, ձեռքերը վեր, ձեռքերը։